Անձամբ լծվել եմ նախկինների վերադարձը կանխելու գործին, Խաչատուր Սուքյասյան։ Ձեր ինչին է պետք քաղաքականությունը, Ազատություն ռադիոկայանի եթերում քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորի թեկնածու, գործարար Խաչատուր Սուքյասյանից հետաքրքրվեց լրագրող Կարլեն Ասլանյանը։ Հարցինի պատասխան Սուքյասյանն ասաց. «Ես մի քանի ամիս առաջ ասել եի, եթե Հայաստանի Հանրապետությունում վտանգ տեսնեմ, ես անպայման գնալու եմ դեպի պարլամենտ, գնալու եմ պաշտպանելու այս 3 տարվա իշխանությանը»։ Թեկուզ իրենք սխալներ շատ են արել, բայց իրենք վերջին 30 տարում ամենաճիշտ կառավարման մեթոդն են գտել, որով Հայաստանի Հանրապետությունում բավականին շատ զարգացումներ ունենք գրանցած։ Առաջընթացներ կան, փոփոխված է, մենաշնորներն են դուրս եկել։ Ես դրա համար ուզում եմ ամեն ինչ անել, որ ամեն ինչով օգտակար լինենք, որ այս գործընթացը շարունակվի։ Հարցին, թե ինչ վտանգի մասին է խոսքը, գործարարն ասաց. «Ամեն ինչ պետք է անենք, որ կայուն մեծամասնություն լինի պարլամենտում. Երկար ժամանակ եմ մտածել, արդյոք գնամ այդ քայլին, թե չգնամ. Անձամբ լծվել եմ նախկինների վերադարձը կանխելու գործին»։ Օնիկ Գասպարյանը պետք է դադարի սուտ խոսել, Ռուբինյանը մանրամասներ է ներկայացնում։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին ղեկավար Օնիկ Գասպարյանն այսօր արձագանքել է վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանին, որի ժամանակ ոչ միայն վիրավորական արտահայտություններ է թույլ տվել, այլ նաև ուշագրավ հայտարարություն է արել։ Նա մասնավորապես նշել է. «Լսիր, Նիկոլ, պարկեշտության սահմանները միացիր. Ես գիտեմ, որ դու էժանագույն շոուների մեծագույն վարպետ ես, և պետության կառավարման հարցերում բացարձակ անկարողությունը քողարկում ես հասարակությանը կերակրելով անհիմը զգացմունքային հայտարարություններով. Ի դեպ, բուկլետ բաժանելը քեզ մոտ լավ է ստացվում, չնայած պարբերաբար բուկլետով խփում են դեմքիդ մետրոներում. Իսկ Ղազախի գյուղերի հետ կապված ուզում եմ թարմացնեմ հիշողությունդ. Քննարկման ընթացքում ես ասել եմ, որ այս հարցը Արցախի հետ կապ չունի, և հավանական է այն որպես դիվանագիտական հնարք միտումնավոր արտացոլվել է հայտարարության նախագծում, հետագայում սակարկելու և մեզ ընդառաջելով այն նախագծից հանելու համար»։ Նաև նշել եմ, որ անհրաժեշտ է բանակցել և հայտարարության նախագծից այդ կետը հանել։ Այդ հարցը ես նաև քննարկեցի ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արմեն Աբազյանի հետ, և ի պատիվ իրեն ու իր ջանքերի շնորհիվ այդ կետը հանվեց։ Այս հայտարարության առնչությամբ առաջին լրատվականը մեկնաբանություն խնդրեց ԱԺ արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Ռուբեն Ռուբինյանից, ով նույնպես ներկա է եղել վարչապետի աշխատասենյակում կայացած այդ հանդիպմանը։ Ռուբինյանը հայտարարեց, որ Օնիկ Գասպարյանը պարզապես ստում է. «Ես չեմ կարծում, որ այստեղ կան փոխադարձ մեղադրանքներ, կա ճշմարտություն և սուտ. Նախարկ չեմ համարում անդրադառնալ Օնիկ Գասպարյանի խոսքի տոնայնությանը, երբ խոսում է երկրի ղեկավարի և իր նախկին ղեկավարի մասին. Դա թողնում եմ հանրության դատին»։ Ինչ վերաբերում է բովանդակությանը, կարող եմ ասել, որ Օնիկ Գասպարյանը անամոթաբար ստում է։ Նոյեմբերի 9-ին ես անձամբ ներկա եմ եղել վարչապետի աշխատասենյակում այն հանդիպմանը, որի մասին խոսվում է։ Այդ հանդիպմանը ներկա են եղել վարչապետը, ես, Օնիկ Գասպարյանը և ևս 7-8 այժմ արդեն նախկին և գործող պաշտոնյաներ, որի ժամանակ քննարկվել է հետևյալը. եղել է հայտարարության այն տարբերակը, որի մեջ այո եղել է կետ այսպես կոչված Ղազախի գյուղերի մասին, եթե կհիշեք, հենց այդ օրը արտահոսք էր եղել մամուլ։ Այդ տարբերակի առնչությամբ Օնիկ Գասպարյանն իմ աչքի առաջ ասել է, եթե դա չհաջողվի հանել, պետք է համաձայնվել։ Դրանից 1-2 կամ 3 ժամ անց կրկին իմ ներկայությամբ վարչապետի աշխատասենյակում Օնիկ Գասպարյանը զանգահարել է վարչապետին և խնդրել, որպեսզի նա համաձայնի այդ տարբերակին, ու կրկին իմ ներկայությամբ վարչապետը արձագանքել է, որ ոչ, ես ոչ մի դեպքում այդ տարբերակին չեմ համաձայնելու և չեմ ստորագրելու փաստաթուղթը այդ տեսքով։ Դրանից հետո հայկական կողմի պնդմամբ այդ կետը հանվել է և դարձել է հայտնի հայտարարությունը, այսինքն Օնիկ Գասպարյանը պարզապես սուտ է խոսում։ «Ես որպես ականատես կարող եմ ասել, որ Օնիկ Գասպարյանն ասել է, որ պետք է համաձայնել դրան. Ես կարծում եմ, որ Օնիկ Գասպարյանը պետք է դադարի սուտ խոսել, մանավանդ որ այդ հանդիպմանը, որի մասին ինքը խոսում է, ներկա է եղել մոտ 1 տասնյակ մարդ, որոնք կարող են հաստատել իմ խոսքերը»։ Ասելով, որ բանակցային գործընթացը լավատեսության կանգնածեր, լավատեսության տեղի չի տալիս։ Այսքանից հետո մեզ ասում են, իրենք բանակցային գործընթացը մցրել են փակուղի։ Մենք որտեղ մցրել ենք փակուղի, մենք փակուղային վիճակում ստացել ենք բանակցային գործընթացը։ Ինչու? Որտեղ 18 թվին արդեն Սև Սարգսյան արձանագրել է, որ Ադրբեջանի ակնկալիքները այդ բանակցություններից անիրատեսական են և անընդունելի մեզ համար։ Եվ հետևաբար, պատերազմը կանխելու ձևավորն է ընդունել անիրատեսական և անընդունելի պայմանները։ Բայց շատ լավ, ինչ որ առումով, ինչ որ բանաձևով կարելի է դել ասել, ասել այո, գնայք կընդունեի։ Բայց այդ հարցի պատասխանն էլ տվեց Սև Սարգսյանը, ասելով, որ 2017 թվականի հարցազրույցում ասել, կամ 16 թվականի, որ հայկական կողմը ասել է, Հայաստանը, հայկական կողմը վերադարձնում է թողնում Ադրբեջանի 7 շրջանները, բայց ամեն անգամ Ադրբեջանը առաջադրում է նորանոր պահանջներ։ Այս օբյեկտիվ իրականությունը,
որ առաջին հերթին պետք է արձանագրել, որ չի եղել այդ խաղաղ կարգավորման հնարավորություն։ Եվ մենք ենք հնարավոր, որ չի եղել այդ խաղաղ կարգավորման հնարավորությունը, որտեղ մենք Ադրբեջանին տվել ենք հնարավորություն ամեն անգամ մեծացնել իր պահանջները, որովհետև ինչ ա տեղի ունեցել 98 թվականից Հայաստանում արգել են դավաճանական դիվանագիտական սկսալներ, 98 թվականի Ղարաբաղը դուրս ա թողնվել բանակցային գործընթացից, այսօր ինձ ասում են 20 թվականին, մարդիկ հույսում են, թե այս ժողովուրդը հիշողություն չունի կամ արխիվ չկա, ջնջվել ամեն ինչ, ասում են իր բանի արդյունքում, որ ասեց բանա Արցախ Հայաստանի հետ, վերջ ասումա դարավ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տարածքային դեր, ոչ դրա արդյունքում չդարավ, դա դարավ նրա արդյունքում, երբ որ 1998 թվականի Ղարաբաղը դուրս թողնվեց բանակցային սեղանից եւ բանակցությունների մեջ մտան Հայաստանի եւ Ադրբեջանը Ղարաբաղի համար, մարդիկ ասցին երկու երկինք վեճ ունեն, հետո ասցին լավ, որ տարածքային վեճ, եկեք տարածքների փոխանակումով լուծենք այդ հարցը, մեղրին տվել Ղարաբաղը վերցրել, եւ հետեւաբար այդ պահին, երբ որ այդ հարցը քննարկվել է, Հայաստանի իշխանություն այդ պահին Ղարաբաղը ճանաչել է Ադրբեջանի մաս, եւ որովհետեւ եթե դու քո տարածքից տալիս ես, ասում ես եկեք տարածքի փոխանակում անեմ, տարածք ես տալիս, որ Ղարաբաղը վերցնես, այդ նշանակում է դու ընդունում ես, որ Ղարաբաղը իր տարածքն է, կարողացա դա ներկայացնել դրանը, այսինքն եթե դու ասում ես այս ինձ պատկանողը քեզ տամ, որ դա վերցնեմ, նշանակում է դա, որ ես ուզում եմ վերցնեմ, իմը լինի, նշանակում է ես ընդունում եմ, որ դա քուն է, հակառակ դեպքում իմ ունեցած ինչ եմ քեզ տալիս, եւ այսօր եկել են բանից ասում են, որ նոյեմբերին, որ ես մեղրի եմ տալիս, որ ես մեղրիով միջանցք եմ տալիս, մեղրի միջածքի, մեղրին տալու գաղափար բանակցային սեղանին հայտնվել է 98 թվականին, եւ ես չեմ ուզում փակցնել, ժողովուրդ ջան, նոյեմբերին այո այդ թեման եղել, այդ թեման էլ ա եղել, Ղազախի շրջանի գյուղերի թեման էլ ա եղել, եւ ես մարդիկ կան այստեղ ներկա են, մեզ հիմա ուժերի գլխավոր շտաբի պետը ասում է ստորագրի է թուղթը ընդ այդ վիճակում, ես ասել եմ ձեռներս կկտրեմ, չեմ ստորագրի, եվ մարդիկ կան, եվ այդ պահին մարդիկ են եղել ներկա, մի հոգի չի եղել, երկու հոգի չէ, նույն 4-5 հոգի չի եղել։ Thank you.